Կառավարությունը փորձել է հնարավորն անել, որ հարմարավետ պայմաններ ստեղծի օլիմպիական խաղերին մասնակցող մեր մարզիկների համար։ Փարիզի օլիմպիական խաղերին մասնակցած Հայաստանի հավաքականի մարզիկների, նրանց մարզիչների եւ ֆեդերացիաների ղեկավարների հետ հանդիպման ժամանակ ընդգծել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իհարկե, բոլորս հույս ունեինք, որ մենք նաեւ օլիմպիական ոսկիներ կունենանք, բայց սպորտ է եւ միշտ չի, որ ցանկությունները իրականություն են դառնում, մենք պետք է ճիշտ վերաբերմունք ձևավորենք այս իրադրության նկատմամբ, վերլուծենք նախորդ շրջանում մեր կատարած աշխատանքը, հասկանանք ինչն է արդյունավետ, ինչն է պակաս արդյունավետ, ինչն ենք ճիշտ արել, ինչն ենք սխալ անել եւ պատրաստվենք հաջորդ օլիմպիադային։ Վարչապետը նշել է, որ առաջիկայում կկատարվի վերլուծական աշխատանք, անելիքներն ավելի կոնկրետացնելու նպատակով։ Կառավարության քաղաքականությունը շարունակում է մնալ նույնը, ասել է վարչապետը, հավելել. հայկական սպորտի ֆունդամենտալ խնդիրներից մեկը մարզական ենթակառուցվածքների բացակայությունն է կամ ցածր որակը։ Ուրախությամբ պիտի ասեմ, որ այսօր մեծ մասշտաբի մարզական ենթակառուցվածքներ են ստեղծվում հանրապետությունում, այդ թվում համագործակցված նաև ոլորտի մեր հայտնի մարզիկների հետ, այդ թվում մեր հանձնառությունը օլիմպիական չեմպիոնի անունով ունենալ մարզադպրոց շարունակում է մնալ տեղում։ Առաջիկայում մասնավոր պետություն գործակցությամբ մարզերում ստեղծվելու են սպորտային ենթակառուցվածքներ։ Նիկոլ Փաշինյանի խոսքով կառավարությունը մարզերում կկառուցի մարզական կենտրոններ եւ կառավարումը կհանձնի պրոֆեսիոնալ ընկերություններին։ Նաեւ մենք այդ կենտրոններում երեխաների այցելությունները կֆինանսավորենք, ինչպես դպրոցն ենք ֆինանսավորում երեխայի թվով, ամեն կենտրոնի որոշակի քվոտա կհատկացվի, որպեսզի նաև երեխաները, որտեղ այդ մարզական խմբակրերին մասնակցում են, նրանց մասնակցությունը ֆինանսավորենք։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, որ մենք ելի նախորդիվ ես այս մասին ասել եմ իմ ընկալումը, մենք սպորտին պետքա վերաբերվենք որպես տնտեսության ճյուղի։ Ես չգիտեմ, այս նախադասությունը ձեզ համար լավ է հնչում, թե վատ է հնչում, այսինքն ինչքանով է հաշտ ես նախադասության հետ, բայց կառավարության տեսանկյունից այդպես է, որովհետև ամենակարևոր տնտեսական բաղադրիչը հետևյալն է. կա ներդրում, կա ճիշտ կառավարում, կա արդյունք, չկա ներդրում, չկա ճիշտ կառավարում, չկա արդյունք։ Շատ կարևոր է, որ կառավարության եւ ֆեդերացիաների գործակցությունն արդյունավետ լինի, վարչապետը նկատել է։ Փարիզի օլիմպիական խաղերում Հայաստանից նոր սերնդի բավականին թվով մարզիկներ են եղել, որոնց հետ հույսեր են կապվում։ Կառավարության ղեկավարն ընդգծել է, աջակցության ծրագրերն ինչպես նախանշված են, կշարունակվեն։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն էլ հավելել է, որ օլիմպիական խաղերին երկրպագուները հնարավորություն են ունեցել մարզիկների մրցելույթներին հետևել Փարիզում Հայաստանի տանը։ Սա էլ հրաշալի միջավայր ձևավորեց խաղերի շուրջ, որտեղ նաև մեր մարզիկները կարողանում էին իրենց մրցելույթներից հետո այցելել, շփվել երկրպագուների հետ, հարցուպատասխան ունենալ, կիսվել իրենց տպավորություններով, եւ նաև մի միջավայր էր ձևավորված, որտեղ հնարավորություն էին ընձեռում նաև ավելի այսպես միասնական դիտել նաև մրցելույթները եւ նաև ցավել հաջողության ու հաղթանակի համար։ Ժաննա Անդրեասյանը տեղեկացրել է, որ 2024 թվականին Հայաստանի մարզիկները միջազգային մրցաշարերում արդեն նվաճել են 224 մեդալ ու դեռ մինչև տարեվերջ սպասվում են բազմաթիվ մրցաշարեր։ Շարունակելով վարչապետի խոսքը կապված ենթակառուցվածքների հետ, նախարար Անդրեասյանը փաստել է, որ մարզական դպրոցներում այսօր սաների պակաս չկա, շատ երեխաներ են հաճախում մարզական դպրոցներ եւ դրան նպաստում են դահլիճում գտնվող մարզիկները, ընդգծել է Անդրեասյանը։ Օլիմպիական խաղերին Հայաստանը մասնակցել է 15 մարզիկով, թեման շարունակել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Կարեն Գիլյանը, որոնցից 3-ն ունեցել է թույլտվություն կամ սպիտակ քարտ։ Դա նշանակում է, որ 3 մարզիկներից մենք լուրջ ակնկալիք չենք կարող ունենալ, այդ մարզաձևերում մենք, այսպես ասած, լավ բարձր արդյունքներ առայժմ չունենք, բայց գնում ենք այդ ուղությամբ։ Մնացած 9-12 մարզիկներից 3 հոգի գրավել է երկրորդ տեղը, նվաճել է արծաթե մեդալ, 1 հոգի երրորդ տեղը բրոնզե մեդալ, 1 հոգի 4-րդ տեղը, 2 հոգի 5-րդ, 1 հոգի 6-րդ, 3 հոգի 7-րդ եւ 1 հոգի 9-րդ տեղը։ Այսինքն 12 մարզիկներն էլ եղել են տասնյակում։ Ծանրամարտի Հայաստանի հավաքականը օլիմպիական խաղերում թիմային հաշվարկում ոչ պաշտոնական եղել է երկրորդը, զիջելով միայն Վրաստանի հավաքականին։ Հունարոմեական ոչի Հայաստանի հավաքականը ընդհանուր թիմային հաշվարկում եղել է 5-րդը։
Փարիզի ամառային օլիմպիական խաղերին մասնակցել է 206 երկիր, մեդալ է նվաճել 91 հավաքական, Հայաստանի հավաքականը 66-րդն է ընդհանուր մեդալային հաշվարկում։ Հայաստանի հավաքականներն ավելի լավ արդյունք ցույց են տվել միայն 1996 և 2016 թվականների օլիմպիական խաղերում, վիճակագրական տվյալները ներկայացրել է Կարեն Գիլյանը։ Վարչապետը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարարի կողմից ստացել է նաև խորհրդանիշ կրծքանշան։ Հաջորդիվ քննարկվել են Հայաստանում մարզական ենթակառուցվածքների բարելավմանը, հաջորդ օլիմպիական խաղերին նախապատրաստվելուն սպորտի զարգացման ուղված քայլերին վերաբերող հարցեր։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։